Dilux ֆիրմայի ինվերտորային շարժիչով օտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Բոլոր մայրերին, քույրերին, դուստրերին կոչ ենք անում միանալ մայրիկ շարժմանը եւ իրենց ձայնը բարձրացնել մեր տղաների վերադարձի եւ գտնումի համար։ Անհնար է անտարբեր լինել մյուս մոր ցավին։ Հայ մայրը իրավունք չունի անտարբեր մնալ երևարված եւ անհայտ կորած մեր զինվորների մայրերի ցավին։ Բոլոր մայրերին կոչ ենք անում արթնանալ եւ կանգնել երևարված տղաների մայրերի կողքին։ Անկելի մայրեր, միացեք, զինվորը պաշտպանում է պետության սահմանները, իսկ ով պետք է պաշտպանի հայ զինվորին։ Այսօր նորից վտանգված է մեր զինվորների կյանքը։ Եթե 18-ից 20 տարեկան զինվորը պարտք ունի հայրենիքի առաջ, պետությունն էլ պարտավոր է իր զինվորի անվտանգության երաշխավորը լինել։ Հայ մայրերը, կանայք, քույրերը պետք է պահանջատեր լինեն։ Այսօր մեր պետության սահմանների պայթյունավտանգ իրավիճակ է։ Այսինքն նորից է մայրիկ շարժումը կոչ է անում բոլոր մայրերին, քույրերին, դուստրերին միանալ երևարված եւ անհայտ կորած տղաների ծնողների ցավին, ձայն բարձրացնել, պահանջել ամեն գնով, րոպե առաջ վերադարձնել մեր երևարված տղաներին։ Մայրիկ շարժումը դատապարտում է կանանց անտարբերությունը, որդեկորույս գերեվարված եւ անհայտ կորած մեր զինվորների մայրերի ցավի հանդեպ։ Մենք դատապարտում ենք անտարբեր մայրերի։ Մենք կոչ ենք անում, պահանջում ենք, խնդրում ենք, դիմումի բոլոր ձևերով կանչում ենք հայ մայրերին կարեկից լինելու գերեվարված եւ անհայտ կորած տղաների մայրերի ցավին։ Մայրիկ շարժումը կոչ է անում արդարության, հայ մայրեր, արդարացեք, մեր երկրում աղետ է տեղի ունեցել։ Մայրիկ շարժումը կոչ է անում հայ մայրերին ոտքի կանգնելու, Ադրբեջանում խեղում են մեր զավակներին, մորթում են, մեր զավակներին ցավ են պատճառում ֆիզիկական, ոտքի կանգնեք հայ մայրեր։ Կանանց մայրերի, քույրերի, դուստրերի հայ կնոջը ամբողջական իր ներուժով ներգրավելուն է միտված։ Մենք ցանկանում ենք, որպեսզի հայ մայրերը չնստեն տներում, չսպասեն, թե վաղն ինչ է լինելու, կամ գուշ ստանան, կամ լավ լուր։ Մենք ցանկանում ենք, որպեսզի հայ կինը այսօր ոտքի կանգնի եւ կանգնի մեր երևարված տղաների եւ որդեկորույս եւ անհայտ կորած տղաների մայրերի կողքին։ Կարծում եք անտարբերություն կա, ինչ որ բան կարող են անել եւ չեն անում։ Գիտեք, մենք չենք կարծում անտարբերություն կա, մենք տեսնում ենք, որ անտարբերություն կա։ Ինձ թվում է դա այլևս փաստ է։ Մեր երկիրը աղետ է ապրել, ամեն ինչից զատ, բոլոր քաղաքական երևույթներից զատ, վեր քաղաքական է հայ զինվորի կյանքը։ Մենք դատապարտում ենք, որ այս խնդիրը դառնում է քաղաքական շահարկումների թեմա, անձամբ ես եւ ինձ նման իմ ավակ կին ընկերները, ընկերուհիները, մենք սրտի ցավով ենք հետևում այդ անտարբերությանը։ Մենք չենք հասկանում, ինչպես կարող է մյուս մայրը տանը նստել, երբ իր հարևանությամբ հաջորդ պատից այն կողմ մյուս մայրը հոգեխանգարմունքի է հասնում, երբ իր որդին արդեն 6 ամիս է չկա։ Ոնց հասկանում ենք ձեր անձնական նաև, հա, այստեղ ունեք։ Ինքս անձնապես ինքս բարեկամ չունեմ այնտեղ, բայց ես ունեմ ընկերներ, շատ մոտ բավական ինձ հարազատ կանգնած ընկերներ, մայրեր։ Ես չեմ կարողանում անտարբեր նայել նրանց ցավին, տեսնել թե ինչպես են, գիտեք, հասնում է այնպիսի իրավիճակի բանը, որ նույնիսկ անընդհատ հետևում են այդ մայրերին, որ իրենց մի վնաս չտան։ Անընդհատ ինչ որ հանգստացնող հոգեմեծ դեղեր են ընդունում այդ մայրերը, որպեսզի չգժվեն այդ ցավից։ Ու սրա ֆոնին մենք ունենք հանրություն, որը որ շատ հանգիստ արդյանում է, գնում է տուն, գալիս է, լավ հանրությունը հասկացան մայրերը բա մյուս մայրերը
որպես մայր ես ինչպես կարող եմ տանը հանգիստ նստել, երբ գիտեմ, որ այն մյուս մայրը իր որդուն կորցրած տանը նստած խելագարվում է։ Իսկ հիմա կառավարության որտեղ էստեղ ձեր քայլը ձեր պահանջողը երթով շարժում։ Ինչ եք պահանջում, եւ ինչ եք ակնկալում։ Մենք բնականաբար պահանջում ենք իշխանությունից, բայց ստիպված ենք պահանջում իշխանությունից, որովհետև այս պահին իշխանությունն է լիազորված այդ պարտականությունները կատարելու համար։ Իսկ առհասարակ մենք պահանջում ենք բոլորից, մեր հայ ազգից ենք պահանջում։ Մենք արդյունության կոչ ենք անում բոլորին, որպեսզի գան, կանգնեն, առհասարակ անկախ թե ով է դրսում, ով է բարձրաձայնողը։ Մենք պետք է կանգնենք նրանց կողքին, որովհետև վերջերս էլ տեսանք, որ 19 հայ զինվորի գույժ եկավ, թշնամական երկրից։ Մենք գիտենք մեր թշնամին ով է, մենք գիտենք, որ նրանք գազանի ձեռքում են։ Ինչպես կարող ենք հանգիստ նստել եւ սպասել, թե մեկը կամ մյուսը ինչ պետք է անի, կամ նամանավանդ երբ ապավինում ենք արտաքին ուժերին, Բա մեր պետությունը, Բա մենք ինչի ենք այսքան տարի պետություն կառուցել, երբ որ այս պահին, երբ որ հասական է ժամը, երբ այսքան մեծ խնդիր, կենսական կյանքերի խնդիր է, ժողովուրդ ջան, պատկերացրեք, ես այստեղ հիմա խոսում եմ, ես պատկերացնում եմ մեկ հայ գերի կեղեքվում է Ադրբեջանում։ Ես չեմ կարող հանգիստ խոսել այդ մասին։ Ինչ պիտի անեն համախմբելով հայ մայրերը, որը պիտի լինի, ասենք մոտ հայ մայրերը պահանջում ենք անհապաղ լուծում տալ յուրաքանչյուր տարբերակով, նույնիսկ այնպիսի տարբերակներով, որոնց մասին չեն բարձրաձայնվում, ամեն կերպ, ամեն գնով, անել ամեն ինչ, նույնիսկ փրկագին, ինչ որ տարբերակներ կան, ես հիմա չեմ ուզում այդ ամենի մասին խոսել, բայց անհնար է 6 ամիս նստել ու թողնել, որպեսզի քո եղբայրը, քո որդին մնա գազանի ձեռքում։ Իսկ եթե իրենք չեն կարողանում դա անել, իրենք պարտավոր են օր առաջ վայր դնել մանդատը, չնայած մեր շարժումը քաղաքական ոչ մի միտում չունի այս պահին, այն կենսական է, սա կենսական վտանգ է, երբ տղան այնտեղ խոշտանգվում եւ սպանվում է, գազանավարի է սպանվում, ժողովուրդ ջան, սա քաղաքական հարց չէ, կներեք, բայց սա պատկերացրեք, ներողություն եմ խնդրում, էլ ինչ որ մեկի վրա օրինակ բերեմ, տղաներից մեկը պատկերացրեք դուք հիմա ադրբեջանական գազանի ձեռքին եք, եւ այստեղ ձեր երկրում 6 ամիս շարունակ ոչ մի ծանրակշիռ ձայն չի բարձրացում եւ ոչ մի քայլ չի արվում ձեզ հետ վերադարձնելու համար։ Ինչպես դուք ձեզ կզգաք։ Դուք չեք զգա բոլոր այն մարմնական ցավերը, որ ձեզ պատճառում է գազանը։ Դուք հոգով եք կեղեքված արդեն։ Երբ 6 ամիս շարունակ ձեր հետևից եկող չկա։ Երբ հողերը հանձնվել են, իսկ տղաները դեռ թշնամական հողում են։ Իշխանությունն ասում են ջանք ու եռանդ չեն խնայում, միջազգային ատյաններում այդ հարցը բարձրացնելու եւ լուծում տալու միջազգայինորեն ընդունված տարբերակներով։ Ձեզ չի բավարարում այս պատասխանները։ Ոչ, իհարկե չի բավարարում։ Ջանք ու եռանդ չենք խնայում։ Լավ, եկեք մի 2 տարի էլ ջանք ու եռանդ չխնայենք, ամեն օր արթնանանք, այ ոնց որ Facebook-յան տիրույթում, ամեն օր բոլորը ինչ որ sense սրտաճմլիկ գրառումներ են անում, կոչեր են անում, այս են անում, այն են անում, արդյունքը, երբ ինչ որ մի բան անում ես, երբ ինչ որ մի բանի ուղղությամբ ջանք ես գործադրում, ապա դու բնական երևույթ է, արդյունք ենք ակնկալում, ժողովուրդ ջան։ Ասում են մեր ձեռքում չէ, Ալիևն է որոշում։ Ինչ անել, ինչ լծակ բան։ Գնացեք, թող գա մեկը ում ձեռքում կլինի այդ հարցը լուծելու բանալիները։ Կարծում եք կլինի քաղաքական դաշտում մեկը, ով կարող է ազդեցություն գործել Ալիևի վրա։ Ազդեցություն Ալիևի վրա պետք չի գործել, ընդհանրապես պետք է օրինական դաշտում քո երկրի շահը պաշտպանել։ Մենք ինձ հետաքրքիր չի Ալիևի վրա ինչպիսի ազդեցություն ով կգործի։ Մենք պետություն ենք, Միջազգային օրենք կա գերիների մասով, նույնիսկ ամսի 9-ից ստորագրված փաստաթղթով կետ կա, որ բոլոր գերիները, մինչև վերջին մարդը պետք է վերադարձվեին։ Եվ ուրեմն։ Լավ, ձեզ ինչպես ներկայացնենք ձեր Առաքելյան Էլիզա, ես Մայրիկ շարժման եւ մեր ընկերների բոլորի, մենք միասին ենք, շարժումը միասին ենք, նախաշարժման հիմնադիր համակարգով։ Այո, ես համակարգ։ Եվ մի հարցել հետագա քայլերը, որոնք են լինելու ձեր այսպիսի ակցիաներն են, այսինքն մենք շարունակելու ենք, այո, սա առաջինն է, շարունակելու ենք այնքան, մինչև հասկանանք, որ հայ մայրերն արթնացել են։
Արթնացել են եւ դա պետք է լինի շտապ։ Դա պետք է լինի շատ արագ, որովհետեւ տեսնում ենք ժամանակ չկա։ 19 սպանված գերու մասին գույժը պետք է հիմա այս հրապարակն ու առհասարակ բոլոր հրապարակները լցրած լիներ մայրերով։ Այն, որ այդ գործողությունը տեղի չի ունենում, արդեն իսկ մեծ խնդիր է, մեծ վտանգ է մեր երկրի համար։ Ձեր երեխաները բալիկա քանի տարեկան է։ 2.5։ Ժողովուրդը արդեն 6 ամիսների ընթացքում արհեստականորեն գցում են թմբիրի մեջ։ Մենք բարձրաձայնում ենք, որպեսզի այդ մոռացության չմատնվի, հա, կյանքը չընկնի իր սովորական հունի մեջ։ Շարժման նպատակը ընդհանրապես առհասարակ ոչ միայն գերիների, տվյալ դեպքում այո գերիների, որտեղ գերխնդիր է հենց այսօրվա, հա, այս պահի համար իսկապես գերխնդիր է։ Պատկերացրեք քանի ամիս արդեն եւ այդ խնդիրը չի լուծվում։ Կարծում եմ ամբողջ հասարակությունը պիտի իր ճնշումը, իր ձայնը բարձրացնի, որովհետեւ սա միայն ուրեմն մայրերի խնդիրի չի, հա, գերեվարվածների, հարազատների խնդիրը չի, մենք հասարակություն ենք վերջապես, թե ոչ։ Հայը պիտի հասարակություն կազմավորվի, ազգային հասարակություն։ Մեր խնդիրը, գերխնդիրը հենց այդ հասարակությունը, մտերմիկ մեկ ընտանիք, մեկ պետություն, մեկ բանակ, հա, հաճախ հաշեշտվում։ Այդ գերխնդրին ենք մենք ուրեմն առաջ գնում, որպեսզի արթնացնենք մարդկանց։ Ուրախությունն էլ է պետք, ամեն ինչն էլ է պետք, մարդը չի կարող առանց ուրախության, բայց պիտի ուրեմն չմոռանանք, ուրեմն չանտեսենք լուրջ խնդիրներ, որոնք լուծված չեն եւ օր առաջ պիտի լուծվեն։ Նշեցիք, որ ամիսներ են անցնում եւ կարծես թե մարդկանց խնդիրի մեջ են գցում, իսկ ովքեր են մարդկանց խնդիրի մեջ գցում եւ ինչ է կարծում, հնարավոր է։ Դե նախ եւ առաջ իշխանությունները, նախ եւ առաջ, որովհետեւ գիտեք ինչ, ոչ մի որքան էլ ուզենաս արդարացնես, ոչ մի պատասխան հստակ կոնկրետ չկա, հա, անverջ ուրեմն անհասկանալի ինչ որ սպասումի մեջ են բաղում։ Այսինքն անգամ ձևական ինչ որ հոգի շոյող հայտարարություններ չկան, ուղղակի չկան ու վերջ։ Ուղղակի անտարբերության մատնված է այս խնդիրը, որը գերխնդիր է, կարծում եմ, եւ շատ այլ խնդիրներ։ Ներողություն, դուք ուզում եք, որ մայրերը այսպես ինչքան էլ գիտենք, որ ամեն մեկը իր տանը հաստատ բոլորի սիրտը ցավում է այս իրավիճակի համար։ Դուք ուզում եք, որ մայրերը ոտքի կանգնեն, գան այստեղ հրապարակում հավաքվեն։ Գիտեք ինչ, եթե պետք լինի անգամ ոտքի կանգնել, բայց հիմա այդքան ոտքի կանգնել չէ, ինչքան հասարակության մեջ առավել եւս, հա, հասարակության մեջ ձայն բարձրացնելն է։ Ես նշեցի, նորից եմ նշում, մենք խնդիր ունենք հասարակություն դառնալու, մենք հասարակություն չենք։ Մենք փոքր ազգ ենք եւ լուրջ խնդիր ունենք իսկապես մտերմիկ մեկ ընտանիքի հասարակություն դառնալու, իրար ցավի, իրար ամենի թե ուրախության, թե ցավի մեջ կանգնելու։ Միասին լինել, ժամանակին այդպես եղել, արժեքներին է պետք վերադառնալ։ Դուք ո՞նց եք զգում, որ միասին չենք։ Միասին չենք, որովհետև հարցեր կան, առավել եւս այս հարցը, որը ցավալի հարց է, հա, ամենացավալին է եղած հարցերի մեջ, որտեղ հողերը մենք կարող ենք ես բերել, իսկ այս տղաները բարձ չի։ Ինչ կարգավիճակի մեջ են։ Սա գերխնդիր է այդ առումով։ Ձայնը պետք բարձրացնել, որպեսզի կառավարությունը, քաղաքական գործիչները, կուսակցությունները, որոնք հիմա միմիայն իրենց քաղաքական նպատակներն են առաջ տանում, թմբիրի մեջ չընկնեն։ Սա է խնդիրը։ Այսինքն անverջ պիտի ուրեմն բարձրաձայնենք, այո, զգոն պահենք, որպեսզի չմտածեն, որ այս հարցով, այն հարցով արհեստական ինչ որ օրակարգեր են մեջբերում եւ կարեւոր խնդիրները ուրեմն մղվում են հետին պլան։ Դուք գիտեք, որ առջևում ընտրություններ են եւ գերիների հարցի լուծումը բոլորի օրակարգում առաջնային տեղում է։ Ուրեմն ինչը չի բավարարում։ 6 ամիս է այդ օրակարգային բոլոր բաները, բոլոր կուսակցությունների, կազմակերպությունների խոսքերից անգամ չեն գնացել։ Չէ, գործ տեսել եք։ Ասում են մեր ձեռը չի, ինչ անենք։ Բա ինչի համար են կառավարություն, ինչի համար է կուսակցություն։ Բոլորը դիմում գրեք հրաժարական տվեք։ Մենք էլ տեսնենք ինչ են անում առանց կառավարության։ Դե պիտի ջանո, եթե նստենք, ասենք դե ոչինչ չի փոխվելու, ինչպես անverջ արել ենք, ուրեմն ոչինչ չի փոխվելու։ Չենք նստում։ Խորհրդարանական վեհաժողովներում, Եվրոպայի խորհրդարանական վեհաժողովներում հարցը բարձրացնում են, փորձում բանաձևեր մտցնել, նոր բանաձևեր ուժի մեջ մտցնել, որ Ադրբեջանի վրա որևէ լծակ լինի։
Գիտեք, Ադրբեջանի վրա լծակներ կան, հենց այս վերջի օրերի ուրեմն պատմություններից էլ կարելի է շահ քաղել, չքաղվեց։ Այդ չեն բարձր։ Սյունիքի դեպքերի ժամանակ։ Դենք չեմ բարձրաձայնում, հազար ներողություն, չեմ բարձրաձայնում, բայց կարող ենք, չէ՞ մենք էլ նույն կերպ վարվել, ինչպես իրեն, բայց չեն կանում։ Ինչու։ Ինչի մանամ։ Չունեմ դրա պատասխանը, կառավարությունից եմ ակնկալում այս եւ այլ խնդիրների պատասխաններ։ Նշեցիք, որ սա առաջին, այսինքն կարևորագույն հարցերների հարցն է, դրա համար շարքան առաջին ակցիան նվիրված է դրան, իսկ հետագայում արդեն կա որոշում, ինչին է նվիրված։ Հետագայում առհասարակ ուրեմն մեր շարժումը ընդհանրապես հայկական ազգային մշակույթ բառի բոլոր, ամենահիմնավոր իմաստով մշակույթ, այսինքն բոլոր բնագավառները ընդգրկող ուրեմն խնդիրներով զբաղվելու է, սկսած բնապահպանությունից վերջացրած ամեն ինչից բացառությամբ քաղաքականությամբ։ Մենք խնդիր ունենք լինել մինչև վերջ ապաքաղաքական։ Դա շատ կարևոր է։ Ֆինանսավորվում որևէ Ոչ, սա համախոհների, ուրեմն ընկերներին կանչելով մայրեր, բոլորս էլ ունենք գերեվարվածներ, խնդիրներ ունեցող ընկերներ, հարազատներ եւ այլն։ Սա ընդհանրապես մտերիմների եւ համախոհների միացում է։ Մենք ինչպես ներկայացնենք Սրբույթ Ստամբոլցյան երգչուհի երգահան։ Սրբույթ կներեք, մենք մի քիչ ուշ միացանք, ուզում եմ իմանալ ձեր հարազատներից, օտեկների։ Ինձ հարազատներից չէ, բայց ծանոթներից եւ մտերիմներից կա, ով չեմ հիշում։ Նախաձեռնության հեղինակը դուք եք, Նախաձեռնության հեղինակը մենք բոլորս ենք։ Այսինքն այսօր այսպես ակցիան ավարտվեց, հիմա շարժվեցին բոլորը ծնվեցին։ Այո, այսքան բաններ, մեզ պետք էր, որ վարչապետին ուրեմն հանձնենք մեր դիմումը, այսպես ասած, այսքան մի բան։ Դիմումի բովանդակությունը փոքր կներկայացնեք։ Դիմումի բովանդակությունը այն էր, որ ինչպես ուզում եք, ուրեմն օր առաջ վերադարձրեք գերիներին, այսքան մի բան։ Դե չէ մայրերը պատրաստ են եւ հացադուլի եւ նստածույցի, այսինքն սա տևական է լինելու մինչեւ որ որևէ լուծում տրվի հարցին։ Այսինքն եթե ձեզ չպատասխանեն, ձեր պահանջները չբավարարեն, այսպես ասենք, դուք ծայրահեղ քայլերի եք։ Այո, ծայրահեղ քայլերի արդեն կան մարդիկ, որոնք հենց ի սկզբանե ուզում էին, որ նստածույցի սկսեն, անգամ հացադուլ անողներ ցանկություն կար, դες որ առայժմ ետ ենք պահել։ Այո, կան։